Ամոնայի թարգետ խանութների ցանցի մոտ 40 միլիոն բարտակարտերի տվյալները հաքերների կողմից աբշտակվելով փաստը վեր է հանուն պլաստիկ քարտերի ապահովության շուրջ մեծ մտահոգություններ։ Գիտնականներն այժմ փորձում են բանկային տվյալները գրանցել ոչ թե քարտի մագնիսական շերտի վրա, այլ հենց պլաստիկ նյութի մեջ։ Այս գործին են լծվել մեծ Բրիտանիայի գիտնայտանները։ Սմիտը, որ Ուիկիամոսյանի պրոֆեսոր Գորդոն Սմիթը, որը այս խմբի անդամներից է, ասում է, թե իրենք փորձում են ստեղծել պլաստիկ նյութեր զուլող միสารք, որը պլաստիկ նյութի գույների միջոցով կստեղծի տվյալ անձի բանկային տվյալների մասին հաշվություն։ Հալած պլաստիկը կարծەر պլաստիկի վերածելու ընթացքում են դրա մեջ ներարկվում համապատասխան պիգմենտներ, ասում են Երբ գույների միջոցով գիտնականները ստացան այս պատկերները, պլաստիկ քարտերում առաջին տպավորությունն այն է եղել, որ այդ պատկերները բարձապես գեղեցիկ համար են համարեն, սակայն հետո նրանք որոշվեն, որ եթե այդ պատկերները դարձնեն անտեսանելի, այսինքն կնցած կեն մեկ այլ şartով, ապա ամբողջ հիշողությունը կմնա այդ պատկերների մեջ անտեսանելի։ Գիտնականներն ասում են, թե այս նոր ձևը կխոցելի կլինի միայն այն դեպքում, երբ հաքերն իմանա, թե ինչպես է պատրաստվել տվյալ քարտը ինչը նրանց խոսքերով գրեթե անհնար է։ Դերամալը ասմանա դրանք հանցագործը պիտի կարողանա ստանալ այն հալեցնող սարքի տվյալները, որը պատրաստել է տվյալ քարտը, իսկ սարքը արժի 300.000 դոլար։ Այս քարտերը դեռված չեն հանվել վաճարկի, սակայն տարբեր ընկերություներ արդեն իսկ սկսել են ներկայացնել հայտեր։ Արամ Վանեցյան Ամերիկայի ձայն Վաշինգտոնից։